Ասելի երուստադիտողներ վերադարձանք նորից մեր տաղավար, արդեն շատ ենք տաղավարում, շատ շուտով արդեն Մանեն շատ գեղեցիկ կներկայացնի, խոսել ենք շատ կարևոր մի թեմայից, մեր լավ, ես չներկայացնեմ։ Շտապ եմ ներկայացնել, ելի երուստադիտողներ, ամեն տարի հունիսի 20-ին նշվում է փախստականների օրը ու այսօրվա անդրադարձը կատարելու ենք այսօր։ Այս տարվա կարգախոսն է յուրաքանչյուրը կարող է փոփոխության աղբյուր հանդիսանալ, յուրաքանչյուրի գործողությունը կարևոր է։ Այս պահին փախստականների սոցիալական, տնտեսական, իրավական խնդիրների կամ առհասարակ ինտեգրման մասին կխոսենք մեր հյուրերի հետ, ովքեր արդեն տաղավարում են, ներկայացնեմ ՄԱԿ-ի փախստականների գրասենյակի արտաքին կապերի պատասխանատու Անահիտ Հայրապետյան, բարի լույս, Տիկին Հայրապետյան, տեղահանված Անսիրիայից Հովսեփ Գրիգորյան, բարի լույս, եւ փախստական Աֆղանստանից Մայքլ Քուչայի, բարի լույս։ Բարի լույս։ Դե ինչ, թերևս եկեք նախ սահմանենք, հա, փախստականներ եզրույթը, հստակեցնենք, թե հասարակության որ շերտին են նրանք պատկանում, ինչպիսի չափանիշներով են զատորոշվում, ինչպես է այդ ինտեգրման գործընթացը տեղի ունենում։ Փախստական հասկացողությունը շատ ծանոթ է մեր հայրենակիցներին մեզ, այսինքն փախչել մազապուրս հետապնդումից, պատերազմից եւ հայտնվել մեկ այլ նոր հողում, որտեղ կյանքդ ուզում ես, կարող ես, ցանկանում ես սկսել զրոյից։ Տեղահանված անձանց սիրահայերին մենք ասում ենք մեր հայրենակիցներ, որտեղ այդպես էլ կա, իսկ այն անձանց, ովքեր գալիս են այն երկրներից, որտեղից մենք կարող ենք ընդհանրապես նույնիսկ տուրիստ էլ չունենանք, բայց նրանք փախստական են, որովհետեւ ունեն այդ հիմքերը, նրանք նույնպես նույն պայմաններով ցանկանում են կյանքը ստեղծել իրենց նոր հայրենիքում։ Դա արդեն ինտեգրման մասն է։ Դե Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ փախստականներն ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հավասար իրավունքներ սեփականության, մտավոր սեփականության, վարձատրվող աշխատանքի եւ այլ պայմանների համար, այսինքն մենք ամեն բան անում ենք, որպեսզի ինտեգրումը ավելի հեշտ լինի։ Իսկապես այդպես է։ Բայց հետաքրքիր է, որ երկրներից են առավել մեծ հոսքեր գալիս։ Բոլորը գիտեն, որ մեծ մասան բնակչության, այդ փախստական բնակչության, տեղահանված բնակչության մեծ մասը այս Եվրոպային Սիրիայից է։ Մենք ունենք փախստականներ Իրաքից, Իրանից, մենք ունենք Կուբայից, Աֆրիկյան մի շարք երկրներից եւ Միջին Արևելքից, Ուկրաինայից նույնպես ունենք եւ իհարկե նաեւ դեռևս ունենք Ադրբեջանից բնակված անձանց։ Իրականում տաստված, որ երբևէ մենք դրա կարիքը չունենք, այսինքն բառասրակ փախստականներ չլինեն, մարդիկ իրենց զգան այնտեղ, որտեղ որ ծնվում են եւ իրենց բնակավայրում։ Բայց ինչևիցե ունենք այսօր այս պատկերը, հա, Հովսեփը ոնց հասկացանք արդեն իսկ իր հակու կապից, հա, նա համազգեստից այնա բժիշկ է, Հովսեփ, ոնց ես քեզ զգում Հայաստանում նախ, եւ երկրորդը քո մասնակցությամբ ինչ հաջողությունների ես ասել, ինչ աշխատանքներ ես վերջի շրջանում հատկապես իրականացրել։ Շատ լավ եմ զգում Հայաստանում, ընդհանրապես օտար չեմ զգում, այսինքն նամանավանդ, որ ես արդեն ազգությամբ հայ եմ եւ երբ որ եկա շատ արագ ինտեգրվեցի ստեղի կյանքին, տեղային կյանքի հետ, շատ լավ ընկերներ ունեմ, տեղաբնակ հայեր եւ ոչ միայն ու բժշկական ոլորտի մեջ ես 2 տարի Սիրիայում էի սովորել բժշկություն, հետո նոր քանի որ պատերազմը սկսվեց, ստիպվեցինք դուրս գալ, փախել եւ գալ ստեղ։ Շարունակեցի, անցած տարի ավարտեցի եւ վերջերս ես, որովհետեւ հիմա արդեն բոլորս դիմակով ենք, համապարակի ժամանակ 2 ամիս աշխատեցի կամավորական, այսինքն Նայրի հյուրանոցում, Նորք Մարաշ հիվանդանոցի հետ գծված Նայրի հյուրանոցում դրական ասիմպտոմ դեպքերը կառավարելու համար, վերահսկելու համար մոտավորապես 2 ամիս, նոր եմ, մի ամիս առաջ եմ եկել։ Հրաշալի է, շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար իհարկե, Մայքլ, ինչպես եք դուք զգում ձեզ Հայաստանում, սա իհարկե ռացիոնալ ձեր որոշումն էր, գալ ու կյանքը շարունակել, հաստատվել մի օտար հողում, որը հետագայում պետք է դառնար հենց ձերը։ Ես առաջանք Հայաստանում շատ լավ եմ զգում, ոնց որ Հայաստանում շատ սիրել եմ, առաջանք ամենքան ճիշտ չեմ սիրել Հայաստան, բայց լեզու սովորել եմ, շփվել եմ մարդկանց, շատ եմ սիրել Հայաստանում, Հայաստանում արդեն ես Աֆղանստանում ուրիշ բան եք պարապում, կամ ստե հիմա արդեն կինգբոքսում մոդել եմ զբաղվում, երկուսը շատ եմ սիրում, վերջին անցած տարի մասնակցել եմ մրցույթներին Ուզբեկիստանի հետ, ուստի մոդելում արդեն ամեն ամիս կամ 2 ամիսի մեջ գնում է կաստիմու ցույց տալի
Photoshop sense մանել, Ահա, շատ ուրախ եմ։ կեցեք։ Ինչքան ժամանակ կա արդեն որ դու Հայաստանում ես։ Ես արդեն 3 տարի լրացել եմ։ Հեշտ սովորեցիր մեր լեզուն։ Ձեր լեզու 7 ամիսը մեջ սովորել։ 7 ամսվա մեջ սովորեցիր։ Վաու։ Ոնց որ եթե դու սիրես մեկին կամ ոնց որ ես հայազգ սիրել եմ, եթե չեմ սիրել, չեմ կարող ասել լեզու սովորեմ։ Ես սիրել եմ հայերեն լեզուն շուտ եմ սովորել։ Կարծում եմ Մայքլ, եթե դու այ հենց այդ է պատճառն եղել, շատ էսել դրա համար 7 ամսվա ընթացքում սովոր, եթե դու չսիրեիր կամ մի քիչ այդքան սերդ մեծ չլիներ, վստահ եմ շատ երկար ժամանակ էր պետք գալու, որովհետև համաձայնվիր ինձ հետ, որ շատ դժվար ու բարդ լեզուն է, բայց միևնույն ժամանակ շատ գեղեցիկ։ Չէ՞։ Տիկին Հայրապետյան, խոսենք նաև այս տարվա միջոցառումների մասին, որոնք բնական է անցել են առցանց ու կարգախոսի, ինչու է ընտրվել հենց այս կարգախոսը։ Շատ սիմվոլիկ դիպուկ կարգախոս է, այն ինչ որ մեր պատանիները ասեցին, որ ամենակարևորը դա ներդրումն է եւ բոլորս կարող ենք մի բան անել։ Յուրաքանչյուրի դերն է կարևոր։ Դա եւ հումանիտար աշխատակցի դերն է կարևոր, եւ հենց իր տեղահանված անձի դերն է կարևոր, որ եթե տրվեն հնարավորություններ, իրենց հույսերը կիրականանան, երազանքները, ձիրքերը կիրականացվեն, այսինքն մենք պետք է տանք այդ հնարավորությունը, որպեսզի իրենք ինքնուրույն յուրաքանչյուրը կերտի իր ապագան։ Այ ամբողջ իմաստը դրանումն է, որ ունենա դեր ներդրման հասարակության մեջ, համայնքի մեջ, մենք էլ ունենանք մեր դերը, որպեսզի իրենց առաջ բրթենք, թևեր տանք, ուշ տանք։ Բայց համաձայն եք, որ աշխարհի տարբեր օրինակների կողքին Հայաստանը լավագույնների շարքում է, որպես հյուրընկալ եւ այսպես ընդունող, տոլերանտ։ Հայաստանը շատ հյուրընկալ երկիր է եւ մենք նաեւ ունեինք այդ քաղցը բազմազանության, զանազանության։ Դա էլ ունի իմաստ եւ բոլոր դեպքերում հայը գիտի ինչ բան է փախչել եւ ոնց որ գենետիկորեն ինքը ընդունում է արդեն մյուսի ցավը ու կարեկցում, կիսում։ Սա բնակչության փոքր մասն է։ Սովորաբար փախստականները բնակչության փոքր մասն են լինում եւ դրանք ոնց որ փոքրամասնություն են դառնում։ Նրանք այն անձինք են, ովքեր բնակիչը չեն սկզբում, բայց ձգտում են դառնալ բնակիչ։ Այսինքն սա շատ յուրօրինակ արտասովոր երևույթ է եւ ինչքան պիտի մենք գրկաբաց ու դռները բաց ընդունենք նրանց, որպեսզի այդ օտարությունը չզգան։ Իհարկե, այն էր այն դեպքում, երբ իրենց տարբեր երկրներից նոր մշակույթ են բերում, իրենց գիտելիքներն են բերում եւ իհարկե իրենց հմտություններով ու կարողություններով հաստատվում ու ել ավելի զարգացնում մեր երկիրը։ Այս պայն ունենք մի տեսանյութ, որը պատրաստել եք հենց փախստականների օրվան ընթառաջ, դիտենք ու վերադառնանք։ I live and create in Armenia, develop applications, translate and publish books. I'm keen on learning, teaching and sharing. I'm also volunteering for refugees like me and helping them integrate and have a better life in Armenia. Армения дала нам новую жизнь. Нельзя сказать, что она была либо вся хорошая, либо вся плохая, потому что это жизнь. Было всякое. А теперь, спустя 30 лет, когда нас обеспечили сертификатами для покупки жилья, я думаю, что наша жизнь станет более достойной. Ես սպարտ եմ, որ ապրում եմ Հայաստանում, աշխատում եմ միգրացիոն ծառայություն, օգնում եմ փախստականներին, որ իրենց լավ զգան մեր հայրենիքում։ Գերմանիայում չդարձա փախստական, վերադարձա Հայաստան, վերագտա իմ հայրենիքը, երջանիկ ու ապահով եմ։ Нет ничего важнее, чем мир и спокойствие на земле. Мне повезло, что волей судьбы я оказалась в Ереване. Я познакомилась здесь с хорошими людьми, которые меня любят, уважают и могут прийти за любой помощью. Я учу их готовить чебуреки, пельмени, а также ухаживаю за животными. Je passe une vie intéressante en Arménie. J'enseigne le français, la danse traditionnelle et je suis musicien. Je suis très content que mes connaissances peuvent servir en Arménie. Ես բժիշկ եմ եւ այսօր կօգնեմ հայրենագիտներուս պայքարել կորոնավիրուսային վարակի թեմ։ Իմ փորձն ու գիտելիքը գնվիրեմ Հայաստանին, որովհետեւ մեր ժողովրդին միշտ տեսնեմ առողջ, անվտանգ եւ երջանիկ։ Ուրախ եմ, որ ապրում եմ Հայաստանում, լավ եմ սովորում, ունեմ շատ ընկերներ։ Ես սիրում եմ երգեր ու պարեր ու նկարել։ Ես ուզում եմ, որ կորոնավիրուսը կորչի գնա աշխարհից։ Բոլորս նորից խաղաղ ապրենք ու չվախենանք ոչնչից։
Շատ գեղեցիկ այսպես տեսահոլովակ է, մենք էլ ենք միանում այդ կոչին, որ պետք չէ առասարակ ոչինչից վախենալ։ Տիկին Անա, դուք ոնց որ թե դատարկ ձեռներով չեք եկել, հա, մեր տաղավար։ Ինչպես միշտ Շատ կայթակղիչ իմ տոպրակը կախարդական, որը միշտ նվերներ ունի։ Մեր ոնց որ Էյնշտեյնի այո, ինչ որ ինչի Պատահական չէ, ոնց խոսում որ էինք, թե Էյնշտեյնը դա փախստական էր, անմիջապես այդ բառից հետո ասում ենք, որ միակ բանը դա իրերի կապոցը չէ, որ մարդը մի երկրից բերում է մյուս երկիր, նա իր հետ բերում է իր ամբողջ կարողությունը եւ ինչ կլիներ, եթե աշխարհը հանկարծ երեսը թեքեր Էյնշտեյնից։ Մենք երբեք չենք թույլ տա դա, որովհետեւ մենք ունեցել ենք Վիլյամ Սարոյան, Շալանզնաուր, մենք ունեցել ենք այն մարդկանց, ովքեր բաց դռնի միջով անցել են, կերտել են, վերափոխվել են, հələ մի բան էլ նոր ձիրքեր են իրենց մեջ հայտնաբերել։ Աչքաբաց լինենք, մենք հանդուրժողականությունը նույնիսկ շատ փոքր բառ է, ընդունենք այնպես, ինչպես մենք կուզենայինք, որ ընդունեին մեզ եւ ընդունել են մեզ, տանք հնարավորություններ, բացենք նրանց համար նոր դռներ եւ օգտվենք նրանց հենց տաղանդից, իրենց ներդրումից, ինչպես մենք այսօր ստուդիայում 2 երիտասարդ ունենք, բայց մենք կարող ենք եւս մի 50 ունենալ, որոնք տարբեր ձիրքերով կարողանում են Հայաստանը զարգացնել։ Բայց հավատացեք, նորից ուզում եմ վերադառնամ այդ կետին, որ Աստված, որ երբևէ դրա կարիքը չզգացվի առասարակ, բայց եթե նույնիսկ Հայաստան մենք ունենանք այսպես ասած գաղթականներ, միևնույն է Հայաստանը միշտ սրտաբաց է, Հայաստանի դռները միշտ բաց են, թե մենք տեսակից, ինչպես քիչ առաջ դուք նշեցիք, թե առասարակ մենք պատրաստ ենք այդ ամեն ինչին։ Իհարկե, թող միայն տուրիստներ լինեն մեր երկրում եւ մենք էլ միայն տուրիստ լինենք, իհարկե։ Իհարկե, շնորհակալություն ենք հայտնում։ Ես նվերները միայն սա չէ, նաեւ մեր հրաշալի բախստականների մասին պատմություններ գիրքը։ Այո։ Եվ իհարկե մանեջան դու էլ ունես այս վերնաշապիկից։ Շնորհակալ ենք Տիկին Անահիր, շատ հաճելի մի սիրուն մեր տաղավարում։ Տղաներ, ձեզ հաջողություն ենք մաղթում, թող որ բոլոր երազանքները իրականանան կապված ձեր նոր հաղթանակներ գրանցես հայրենիքում մնալու հետ։ Այսպիսով ամփոփելով կարող ենք եզրակացնել, որ չնայած խնդիրներին, բարդություններին, ծավալին, թե պետական եւ թե հասարակական կառույցներն ու կազմակերպությունները շարունակում են իրենք վիճակից բխող քայլեր ձեռնարկել ու այդ ամենն անում է մի ընդհանուր գաղափարի համար, որպեսզի համախմբված լինենք, մեկս մյուսին օգնենք, լինենք բարի, լինենք առողջ, մարդիկ գալիս են այլ երկրներից, որպեսզի դառնան մեզանից մեկը, մենք էլ պիտի հենց այդպես ընդունենք, թե կրթական համակարգում, ինչը նույնպես շատ կարևոր է, որից կուզեի խոսել, պարզապես ժամանակը արդեն սպառվեց, թե ինչպես են կրթական հաստատություններում ընդունում, ինտեգրում մեր փախստականներին։ Մի խոսքով դեռ ժամանակ կունենանք այս ամենին անդրադառնալու։ Ձեր շնորհակալություն, որ առաջին ալիքում սկսեցիք ձեր օրը, սիրելի հեռուստադիտողներ, մեր ժամանակն էլ սպառվեց, ժամանակն է ձեզ հրաժեշտ տալ։ Ինչպես նշեցինք, եղեք բարի, սիրեք իրար, եղեք առողջ, կհանդիպենք արդեն վաղ առավոտյան 9:30։ Հաջողություն, լավ եղեք։